Շինարարությունը միայն քարը քարին դնելը չէ, դա պատասխանատվություն է, որը պահանջում է ամրություն և հաստատակամություն։ Տիտանյանների ընտանիքում սա լավ գիտեն։ Ծնվելով շինարարի և մանկավարժի ընտանիքում՝ նրանք դեռ մանկուց են սովորել համադրել մասնագիտական հմտությունն ու գիտելիքի ուժը։ Շինարարության հանդեպ սերն ու հետաքրքրությունը, որը փոխանցվել է սերնդե սերունդ, այսօր դարձել է կոնկրետ գործ և որակի երաշխիք։ Այդ ժառանգության ժամանակակից դրսևորումն է «Տիտանյան շին» մասնագիտացված խանութ-սրահը։ Մեր նպատակն է ստեղծել մի վայր, որտեղ որակը, մատչելիությունը եւ հասանելիությունը լինելու է մի հարկի տակ։ Մեր խանութ սրահը աչքի է ընկնելու հարուստ եւ բազմազան տեսականիով, ճկուն ու շահավետ զեղչային համակարգով, ինչպես նաեւ հաճախորդների համար ամենակարևորը հատուկ ակցիաներով։ Նոր շունչ է հաղորդելու շինարարական ոլորտին մեր տարածաշրջանում։ «Տիտանյան շինն» առաջարկում է ամեն ինչ՝ հիմքից մինչև վերջնական հարդարում։ Այստեղ ներկայացված է բարձրակարգ շինանյութի լայն ընտրանի, որակյալ տեխնիկա և ձեռքի գործիքներ, որոնք կդյուրացնեն ցանկացած վերանորոգման ընթացք։ Կուզենայի ասեմ մեր Թումանյան շրջանի ազգաբնակչությանը, որ քաղաքում բացվել է մի հատ սենց շատ գեղեցիկ խանութ։ Այս պահին արդեն մենք ունենք համակարգչային հնարավորություն, որ ջեռուցման համակարգերի, ջրամատակարարման, օդափոխության, ջրահեռացման համակարգերի, դրանց ավտոմատացման հետ կապված նախագծեր իրականացնենք, այսինքն կոմպլեքս լուծումներ ենք առաջարկում, փորձելու ենք մատուցենք բարձրակարգ ծառայություններ, ամեն հաճախորդի հետ կապված առանձին մոտեցում ենք ցուցաբերելու, մաքսիմալ փորձելու ենք նենց անենք, որ բոլոր հաճախորդները գոհ մեզանից հեռանան։ Կարևոր ձեռքբերումներից է պաշտոնական ներկայացվածությունը։ «Տիտանյան շինը» հանդիսանում է համաշխարհային ճանաչում ունեցող «Տոտալ» և «Դայլու» բրենդների պաշտոնական գործընկերն Ալավերդիում։ Սա նշանակում է, որ մեր համաքաղաքացիներն այսուհետ կարող են ձեռք բերել օրիգինալ և պրոֆեսիոնալ գործիքներ առանց քաղաքից դուրս գալու։ Ալավերդի քաղաքում բացվեց համաշխարհային առաջատար դարձող արդեն «Տոտալ» ապրանքանիշի 1126-րդ պաշտոնական խանութը։ «Տիտանյան շին» խանութ սրահը պաշտոնապես բացում է իր դռները բոլորիս համար։ Մեր ընկերությունը քաղաքականություն ունի ավելի հասանելի լինել մեր հաճախորդին, մեր սպառողին։ Եվ այսօր մենք ավելի մոտեցանք մեր Ալավերդու համայնքի սպառողներին, հաճախորդներին։ Ինչ է տալու դա Ալավերդի քաղաքին՝ ավելի բարձր մակարդակի սպասարկում, առևտրի նոր ստանդարտներ և ավելի մատչելի, ավելի մրցունակ գներ։ Եվ ամենակարևորը գործիքի սպասարկումը ավելի ճկուն է դառնալու Ալավերդի քաղաքում։ Մեր գործընկերոջ հետ պլանավորում ենք տեղում սպասարկման կենտրոն բացել, տեղում սպասարկումը ապահովելու համար։ Մեր կազմակերպությունը իրականում շատ բծախնդիր է գործընկերների ընտրության հարցում։ Մենք ի դեմս Դավիթ Տիտանյանի և նրա թիմի կարծում եմ գտել ենք լավ գործընկերներ և կարող ենք ունենալ շատ արդյունավետ համագործակցություն, որը կլինի ի օգուտ Ալավերդի քաղաքի, համայնքի և բնակչությանը։ Առավելագույն հարմարավետության համար «Տիտանյան շինում» գործում են սպասարկման լավագույն պայմանները՝ ապառիկ վաճառք, տեղում արագ և շահավետ պայմաններով և առաքման ծառայություն։ Ձեր գնումները հասցվում են անմիջապես շինհրապարակ կամ տուն։ Խանութում տրվում է մասնագիտական բարձրակարգ խորհրդատվություն, խանութ-սրահի փորձառու մասնագետները կօգնեն կատարել ճիշտ ընտրություն, իսկ պատվերները ընդունվում են նույնիսկ ամենայուրահատուկ պահանջների դեպքում։ Շատ ուրախացել եմ, որ մեր Ալավերդի քաղաքը նման նվեր է ստանում։ Նվեր ինչ իմաստով, որ նման սարքավորումների համար ես էլ անձամբ շատ ենք Վանաձորում եղել, Երևանում էլ, բայց արդեն ընտրության խնդիր չունենք, որովհետև տեսականին և բարձրորակ տեսականին արդեն Ալավերդում է։ Սա ես հավանում եմ, որ Դավիթ Տիտանյանը նվեր արել մեր ալավերդցիներին, ինձ թվում է բոլորս էլ մեծ ուրախությամբ կօգտվենք և շնորհակալ կլինենք մեր քաղաքը էլ ավելի մի աստիճան զարգացման էտապ ունենալու համար։ «Տիտանյան շինն» Ալավերդի քաղաքում շինարարական ոլորտում սահմանում է բարձր նշաձող և առաջարկում բացառապես բարձրակարգ ծառայություններ։ Այսուհետ կարիք չի լինի այցելել մայրաքաղաք կամ այլ քաղաքներ որակյալ շինտեխնիկայի և շինանյութերի համար։ Շինարարական լավագույն խանութ-սրահը՝ «Տիտանյան շինը», մեր մարզում է, մեր քաղաքում և պատրաստ է ծառայել ինչպես լոռեցիների, այնպես էլ տարածաշրջանի բնակիչների համար։